Շուրջ մեկ ամիս գործադուլանող Աղթալայ լեռնահարստացուցիչ կոմբինատի հորատող բանվորներից այն հասավ առողջապահական ու աշխատանքի տեսչական մարմնին։ Լեռնագործների, մետալուրգների և ոսկերիչների արհեստակցական կազմակերպությունների ճյուղային հանրապետական արհմիության նախագահ Էդուարդ Փահլևանյանի բողոքի հիման վրա փետրվարի 9-ին Աղթալայ այցելեցին տեսչական մարմնի հյուսիսային տարածքային կենտրոնի տեսուչները։ Արդեն երկրորդ անգամ Աղթալայում էր նաև Էդուարդ Փահլևանյանը։ Չգիտեմ ոնց է լինելու։ Այս ժողովուրդը մնացել է առանց աշխատանք, իրանց ընտանիքները առանց եկամուտի եւ վերջը ինչ է ալնելու չգիտեմ։ Կոմբինատի ղեկավարության հետ հանդիպելուց հետո աշխատանքի տեսուչները զրուցեցին նաև բանվորների հետ։ Գրավոր ընթացակարգով արձանագրեցին նրանց մտահոգությունները, խնդիրները։ Աշխատավարձի բարձրացում, աշխատանքային պայմանների բարելավում, հիմնական պահանջը անփոփոխ է։ Այո, ամեն դեպքում սպասում ենք, որ մեր պահանջը կատարի։ Աշխատանքների բարելավում եւ աշխատավարձի բարձրացում, ուրիշ ոչ մի պահանջ չունենք մենք։ Կարևորը աշխատավարձի բարձրացումն է։ Այդ որ լինի։ Առողջության պահպանման անվտանգության վերահսկողության բաժնի տեսուչները մինչև փետրվարի 27-ը ստուգումներ կիրականացնեն կոմբինատում, կուսումնասիրեն աշխատանքային պայմանագրերը, աշխատավարձերի հաշվարկման փաստաթղթերը։ Աշխատանքային պայմանները կստուգեն նաև հանքում։ Այսօր մենք իրականացրել ենք մուտք, այսինքն ստուգումը սկսվում է մուտքի արձանագրությունը կազմելով, մտել ենք տնօրինության մոտ, կազմել ենք մուտքի արձանագրությունը, որ այսօրվանից մինչև փետրվարի 27-ը ներառյալ պետք է իրականացնենք ստուգում։ Իրանցից բացատրություն ենք վերցնում։ Երկրորդը պահանջել ենք իրանցից որոշակի թղթեր, աշխատավարձի հաշվարկն վճարումը եւ այլն, բացի այդ մենք ինքներս կմտնենք հանք համոզվելու համար իրանց այդ անվտանգության երաշխիքները կա չկա կամ ինչա, ըստ դրա հետո կորոշենք։ Քաղաքացու Զայնալ Օրում մարզի Աղթալա բնակավայրից։